Թուրքիայում սպանված Ռուսաստանի դեսպանը հայկական արմատներ ուներ, Անդրեյ Կառլովի մայրը, Մարիա Ալեքսանդրովնան հայուհի էր։ Վնուկով օդակայանում Անդրեյ Կառլովի մարմինը դիմավորելու արարողակարգն էր։ Այս կադրերում աշխարհը հատկապես ուշադրություն դարձրեց դեսպանի կյանքի երկու կարևոր կանանց, որոնց ուղեկցում էր Սերգեյ Լավրովը, կինն ու մայրն են։ Դեսպանի մոր հայկական ծագման մասին պատմել է Կառլովի կինը, հայ կոմպոզիտոր Արարատ Մկրտչյանին։ Դեսպանի ընտանիքի եւ երաժշտի հանդիպումը տեղի ունեցել 2006 թվականին Հյուսիսային Կորեայում։ Ռուսաստանի վաստակավոր արտիստ Արարատ Մկրտչյանը հյուրախաղերով այդ երկրում է եղել։ Դեսպանն էլ կնոջ հետ ներկա է եղել համերգին, որից հետո Մարիա Միխայելովնան մոտեցել է Մկրտչյանին ու հայտնել, որ ամուսնու մայրը նույնպես հայուհի է։ Կոմպոզիտորը նաև պատմել է, որ Անդրեյ Կառլովը սահուն տիրապետել է հայերենին։ Թուրքիայում Ռուսաստանի դեսպանը սպանվել էր դեկտեմբերի 19-ին ժամանակակից արվեստի թանգարանում ցուցադրության ժամանակ։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։